կրկին կայունացման թույլ և նախնական նախանշաններ են ցույց տալիս։ Իհարկե մենք վերջնականորեն չենք կարող արձանագրել, որ մեր մոտ իրավիճակը կայունացել է, բայց այդպիսի առաջին նախանշանները կան։ Իհարկե այդ կայունացումը տեղի է ունենում բավական բարձր նշաձողի վրա։ Մենք 3428 նոր դեպք ենք ունեցել, բայց նաև ուզում եմ ընդգծել, որ Պարետատան, առողջապահության նախարարության և կառավարության գործադրած ընդհանուր առմամբ ջանքերի շնորհիվ այս բարձր նշաձողով կայունացումը դառնում է տանելի մեր առողջապահական համակարգի համար, և ըստ էության մենք հոսպիտալացման կարիք ունեցող քաղաքացիների խնդիրը տեսնում ենք, որ ամեն օրվա հետ ավելի փոքրանում է, և եթե մենք միասին կարողանանք պահպանել այս միտումը, կլուծենք հոսպիտալացման հետ կապված խնդիրները ամբողջ ծավալով և կանցնենք կորոնավիրուսի համաճարակի հաղթահարման ավելի ճիշտ զրոյացման փուլին։ Ըստ էության մեզ համար այս խնդիրը լուծելու գործիքը շարունակում է մնալ ՀԿ-համաճարակային կանոնների խստիվ պահպանումը, և հիմա ակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մեծ ամասնությունը կրում են դիմակ և պահպանում են ՀԿ-համաճարակային կանոնները, բայց ուզում եմ ասել նաև, որ դեռևս մենք ցանկալի արդյունք չունենք, և այսօր օրվա միայն առաջին կեսին Հայաստանի Հանրապետության ոստիկանության ներկայացուցիչները Հանրապետության ողջ տարածքում 1500-ի դրությամբ 1800 քաղաքացու տուգանել են դիմակ կրելու կանոնները չպահպանելու համար։